So to begin, if you could tell us where your family was from before the genocide, and if there's things you don't remember, it's okay, because Sana will tell us later. Սկիզբի համար սկսենք ցեղասպանությունն, ձեր ընտանիքը ուր եկած է եւ ինչ պատմություններ եթե կան գիշեք, եթե չէ, արդեն մեր ցեղասպանությունը եղած է Անտեպից։ Անտեպից եղած է դադս ողորմածը եղած է կամավոր։ Ինքը կամավոր եղած է որ ընտանիքին նայի, ընտանիքը չէ կդած Հալեբ մեկնած է։ Իսկ հորս մայրը Հակոբ Չոպյուրյան իրենց այքի ունեցած են դունով ձեղով նորեն Անտեպի մեջ հայրը իր արջև մորթած են Անանգով իրենց ամեն բան ունեցածին թողեր են ոսկիները եւ այլն ամեն ինչ բարդեզի մեջ գոմերը թողեր են փորեր տրեր են մեկներ են դեպի Սիրիա Չապանա Դերզորի անաբատներում մեջը, չէ, Դերզորի անաբատներում մեջը դադիս մահացեր են դեր։ Դիկնան մեկները Սիրիա։ Հրացաներով զարգեր են իրեն։ Չարչարանքով բանով։ Դիկնան Սիրիա եղեր է, գործունցերը իրեն ասկգաններուն, հարազատներուն գործունցած են։ Իսկ հորս հայրը 17 տարեկան եղած է, գամավոր եղած է։ 3 քույր ունեցած են։ 3 քույր մի եղբայր եղած են, ինքը արդեն քույրի մեկ հատը չի հիշեր, մույսերն ալ բادرազմի ադեն գործունցեր են իրարու։ Հիմա ինքը իրենց դունը թանկարան եղած է Անտեպի մեջ։ Պարիս տղանասկե 2009 թվականին կացեր դեսած է իրենց դունը թանկարան եղած է Անտեպի մեջ։ Ես կացի այս թանկարան։ Այո։ Այո։ Այնքը քիրքի թանկարան արած են Անտեպի մեջ։ Մինչև այսօրս կա, բայց ես չեմ դեսած։ Ամոյս տղան, Պարիս տղան որ գսեմ։ Ինչ տեսակ թանկարան է։ Քիրքի թանկարան եղած է գսենք որ քրատարան մենց անտիկպարի հին քրատարան եղած է դարածքով թաղն է եղեր եկեղեցիկը որ հիմա մզգիթի ինքը շատ մենց դարածք եղած է դարածքի մեկ մասը ուրիշ բաներով կորձած են մեկ մասը թանկարան դրած են ին կողամաս եղած է կողքերը բայց իրենց դունը թանկարան սարկած են Աստղի այքի եղած է Անտեպի զարի Բիստագի այքի ունին եղել իրենք հողագործությամբ կսպանվին How does that make you feel to know that your ancestors' house is still commemorated in that way in Turkey? Ինչպես է ինչ զգացումներ ունիք գտնելով որ ձեր նախնիներուն դունը հիմա ինչքան որ լավ ծավալը նշված է դարձած է կրատար ինչ զգացում է դա հոգեկանը գփոխվի գիտես որ անցյալը փամ ունեցած են կամ մի թիրքի հասած էին արդեն բայց բادرազմը կանտեց իրենց շատ հարկի այսինքն իրենց լավ վիճակի մարդ եղած են դադս ողորմածը մույս դադսան այքիներ ուներ բավական շատ այքիներ ուներ հայրը ամեն բան թողեցին շատ հարուստ էր մույս դադիս ամեն բան թողեցին ճանապարհ ինքը մեկ հատիկ եղած էր մամայիս բաբա ողորմածը հայր իրեն արջկև մորտեցին մամային ալ դերզորեն առաջ անաբադի մեջ մահացավ ինքն ալ Սիրիա դարձավ ես հատկանը գիտեմ ինքը բախմությունները կբատմեր բայց հիմա չեմ հիշեր շատ փոքր էր տարիքս ներողություն իսկ իրենց ոնդեղ արդեն աբակա ունեցած են ամեն բանը ստեղծած էին Ետ չկավորություն եղան ետ այպենքի մենը սկսան բայց եթե հիմա սկիզբի ադաբական մնար իրենց համար բանալար արդեն մենք հայերը մենք չէ բոլոր հայերը աջեր էին աս օրերուն չէին հասած եթե չարտը չլար սկիզբից Do you know what that was like when your family came to Syria and had to start from the beginning? Did they start businesses or what did they do to start again? Գիրեք ինչով զբաղված են, երբ որ զերոյին է պրստած են, ինչ գործած են, ինչի մեջ եղած են Սուրիայի մեջ արդեն։
Գոշկագար եղած են, վերջը սկսել է ավտոյաբագիներ սարքել, ադին ավտոբուսի աբագիները եւ այլն, գոշիկի արձածած մասին։ Այդ կորձերով կսպավեն, ցերեկով գոշիկը գարին։ Գոշիկի բանով այփենքի մենս կազեն, եդ ամեն բան գործընծնեն վերջ։ They started Ամարերը որ from, ապրիմյան ստեղծ է։ Yes, and then when you were born and growing up in Aleppo, can you tell us a little bit about that? What going to school was like? Were you helping in your family business as well, or? Կալով ձեր կյանքը արդեն երբ որ դուք հալեպ ծնած եք ձեր մանկությունը ինչպես էր ինչ դպրոց կացած եք ընտանիքի արեստի մեջ մտածեք ինչպես պատմեք այդ մասին Մեր մանկությունը եղած է հայրս չկավոր էր, այսինքն չկավոր ուսածս օր աշխատող օր ուտող մարդ էր, բաշտոնյա մարդ էր, բարձով կմնայինք, բարձով բնակարան կմնայինք, դպրոց կերտայինք, կստասիրած դպրոցը հալեպ Հա, ուրեմն երբ որ արդեն որ աշխատող ուտող էր, ինքը փոնը գոշկգարի արեստով կսպավեր, հետո դարձավ օտոյի վրա աշխատեր, լիպանան ճամփորդել օսոն եւ այլն, անանգ էր մեր կյանքը, բարձով կմնայինք, հետո քույրս քիչ մդարիկը մեծավ, քույրս սկսավ աշխատել, դերձակություն կաներ, ծնողքիս կօգներ She would help the family Վերջը հայրս ներողություն անտիկպարած բաները գալ ֆոնոները որ առանց մուզիկի կնվագեն գլարեն անոնց կքանտեր կսարքեր վաճառականներ ուներ գոքային գծախեր արևտուրով ալ այդ կորզնալ գաներ Ոչկագարոտեն են ավտոյի կորզեն վերջը անանք բաներով ալ կսպան And how long did you study in school? Ինչքան ժամանակ ծորված եք, դուրս կացած եք Ես կացած եմ մինչև 6-րդ դպրոց չէի սիրել այսինքն արեստ կսիրեի ելա անշուշտ մեքենիստ եղած եմ օտոյի այդ մասերը կանթող դարիքս 18 տարեկան էր անշուշտ միության մեջ էի սկաուտ բադանի սեմական միության մեջ եղած եմ երբ որ դարիքս 18 տարեկան էր ցկեցի ջորդան քացի ծնողքիս առանց լուրովը ծնողքս ջեր ուզեր ես մեկ հատիկ տղա եմ սելով 3 քույրի վրա Դարիքս 17-18 տարեկան էր պասպոր անեցի, ուրիշ մարդու միջոցով կացի հորտանան աշխատեցա։ Անդեղ աշխատեցա մի 4-3 տարի, հետո քրոջ Սամուսինը ողորմած եղավ, հալեպ երեն, ակսդան եղավ, ետ կեցիկացի մի տարի մնացի, ետ Սիրիա դարձա, հետո հալեպ եկան է, սկսա, ետ բիտարնայի հորտանան չդարձա, սկսա հայաստանցներեն ապրանք կնել ծախել, անտիկվարի մաս կամ մեխյորի սետ և այլն, ինձ մի հորտանան ուզած էին, ետ չկացի հորտանան, սկսա այդ գործով աշխատել 6 ամիս, 8 ամիս ճապ աշխատա մի տարի, հետո ցկեցի Հայաստան եկա բիզնեսմեն սկսա աշխատելու, հետո ետ Սիրիա կացի սկսա թուրիստներով հետ աշխատել Այնադեն Հայաստան գիշեք եթե այդ ժամանակները 90-ական թվականներին ճգնավորության պես է ապրանք չկար ոս Երևանը ամենա սիգարետ չունեին նույնիսկ լավ եվրոպական կամ լավ տիշերտներ, շալվարներ, գոշիկներ այդ գործով սպավանք երկու անգամ օտոպերի դարի Երևան օտոգպերի նվրատության պես վաճառքի համար այսինքն չինչին շահով ետ դարձանք Անանգո Ացևին պրոբլեմ չի Հետո Սիրիա սկսա տուրիստներով այդ աշխատել ֆաբրիկ ունեի ֆաբրիկ արի առաջին անգամ մի հատ այսինքն ընկերովի գարնեինք օրինակ ես կորզի չեմ հասկնար թունգ հասկնաս միասին աշխատեին ինձ մե փող իր մե աշխատանք այդ սևիդակ 2-3 ֆաբրիկ ունեցել էի Սիրիայի մեջ Նախկին անգե առաջ դուներ արած եմ, երկու ադուն ունեինք հալեպ մխտարյան դպրոցինքովը, լավ, հետո ֆաբրիկներ արինք, հետո ամուսնացանք, ծնողքնից նայեցանք, այսինքն ամուսնացանք, չամուսնանած աջ ֆաբրիկս ունեի, դուներս ունեի, երկու դուն ունեինք մխտարյան դպրոցինքովը, ամուսնանած վեճ երկու հատ զավակ ունեցա, Անգևերջ կեսապ դուն ունեցանք, տաչա ունեցանք, ամեն պանը ազբադերազմին
գործունեություն ստեղծենք։ Ինչ կորձեր գնենք, օտոքննել ծախել է, դուն քննել ծախել է, տուրիստներու հետ ապրանք կապավեի, ռուսերու հետ կաշխատեի, հայաստանցիներու հետ կաշխատեի, երախոսով ապրանք կողարկեի, վաճառականություն հացել։ Ասանք բաներ եղած էր, բայց կաշխատեինք, որ ամեն բան լավ էր, մենք միտ չունեինք Երևան գալու, երբ որ պատերազմը սկսավ, ոչ մեկ երկիր միտ չունեինք ելալու, երկիրներից դուրս, երբ որ պատերազմը սկսան շատ կրակոցներ ունելու, առավել ինձի փախցուցին, ստիպված սկեցին խոսենք։ So this is Թե ոչ չէի շարժել դերս։ Շատ չարչարվել ենք, բաները ստեղծել ենք, բաները երենք ամենը մեր ջակտի կրդինքով։ Առանց ծնողքի, առանց բանի, առավել մենք մեր ծնողներուն օգտակար դարձանենք։ Ամեն տեսակետով։ Ամեն բան մեր ջակտի կրդինքով արածենք, առանց ծնողքի, այո, ծնողքին շնորհքով օգնությունը մեծնելը ծնողական է։ of course them Մակրոճոնը raised սերը։ It's so amazing to hear all the great work you did. Before we talk about the war, I want to go back a little bit. Why did you decide to go to Jordan from Syria? Շատ հիանալի է լսել ձեր գնկեղությունը եւ նախքան նորեն վերադառնալու պատերազմին քիչ մի յետև երթանք ինչու որոշեցիք ինչ էր արիցը որ որոշեցիք հորթանան դեղ ճամփորդել Հորտանան ճամփորդել որ փող շահին ջագդի կրդինքով սխամոտ քննել կամ մի բան աբակամ ստեղծեն մի բան անեմ քանի որ օր աշխատող մարտեր այրս Վերջի դարիքը մեծավ արդեն, չէր կարող աշխատել, ավտո ուներ, ավտոյի վրան էր աշխատում, աբակա չի գար, այսինքն գիտես 4 կոմունար գնայիս է, ետևը բադ է, այո, ճիշտ է, ծնող կդե, խորորդ կդա, ամեն բան կդա, բայց դու նարկու աբակա բիտ շարնագես, այդ սևիդակ ծկեցինք հորտանանք ատինք աշխատանք, ուրիշ կորձեր արգ աշխատի, փոքր դարիքես կսիրեի աշխատանք, այսինքն Չէի սպասել ծնողքես մի բան, որ գիտեմ, որ չունիմ մարդիկ, ես իմ ջակտի կրդինքով մի դեղ բիտ հասնեմ։ Ես ալ այսինքն որ տուրիստներու հետ կաշխատի, որ արի երկուդուն ծնողքիս համար արի։ Մեր դունը բարս հայրսի չէ, կալի ես լավ դեղ բիտ ապրին ծնողքս ալ, պետք է լավ դեղ ապրի, բայց մայրս մահացած էր։ Հայրս, քույրերս եւ ես միասին ապրենք, չէի ամուսնացած։ Ելանք երկու հարգապաժին արինք, որ ամուսնական դարվեջ ամուսնանամ զատ նստիմ իրարու հետ, նույն արգապաժինը երկու դուն արածենք, ու ես ծնողքիս օգտակար գտարնայի, մինչև բադերանց չլալը։ Բադերանց մեղավ արդեն ամեն պաներնից կորսունցենք։ Երեք քույր ունիմ, երեքին ար հասած եմ, ինչ որ ամեն տեսակետով։ Ծնողքիս ես կնայի, ուղագի պոլոր ամեն տեսակետով։ Ես օգտակար դառնալ, անշուշտ որ աշխատից կորգա ինչու ծնող կչինայից, կույրել պիչինայից, մուսին իչինայից։ Բայց որ աս պատերազմի եղավ ամեն պաներնից կորսություն պերջած։ What neighborhood in Aleppo were your business, did you work in and live in? Ձեր կորձը եւ ապրուստը ապրիլը որ թաղամասերում մեջ եղած եղալու։ Ալեպ, սկիզբը Սուլեյմանի ներքյուղ տելեֆոն ավարի, անդեղ, անգի առաջ Համիդիա գսեն, Համիդիայի դեղեր շրջանը գաբրեինք, վարձուգը նստեինք, հետո աշխատեցավ կույրս, դում արա, պոխատրեց, օգնությունով պանով, ծնողքիս պանովը, օգնեց կույրիգս աշխատավ, դուն տելեֆոն հավայի արավ, դուն կույրիգս արավ իրեն շնորքովը աշխատծվածքը, հետո յալ առաջացված կորձերնից լավ եղավ, ես դուն արի, մխտարյան տբրոցունքովը, ջելար սենարի։ Երկու հատ դուն արածենք, մեկ հատ ծնողքիս համար, մեկ հատ ինձ։ Like in each neighborhood and also in Jordan, do you notice difference being Armenian? Ապրելով շատ դարբեր դեղեր դուք ապրած եք, Հայ Նորքյուղ, տելեֆոնով, Խտարյան, Հորտանան։ Հորտանան աշխատանքով։ Հայ լալով դարբեր դեղերը ապրիլը ինչ տարբերություն սկացած եք։ Օրինակ մենք Սիրիայի մեջ հայ եսելով գաբրինք, օրինակ մենք որ գմտնանք, մաքուր գելնանք, մեկ եմ մի վնաս չենք տեսած, ջուր մեր Սիրիայի մեջ թուրքման կա, քուրդ կա, եզդի կա, արաբ կա, հայ քրիստոնյաները կան, մենք հայերս կան, մեկ եմ մասնավոր խնդիրը չենք ունեցած, օրինավոր ամենուն հետնան աշխատած ենք, մենձի փոքրի փողի ամեն տեսակետով, օրին մեկը խնդիր չենք ունեցած։
ռուսերով է աշխատած ենք նորեն խնդիրը չէ եղած, բայց Հայաստանի քանքն է Հայաստանը, այսինքն աշխատված վայրերն կամ աշխատված ծևերն, օրինակ ասքրիչը դվիր երկու ադեպի դաս, վրան ալբիցե որին քեզ դուրին զինչ տվեցիր որ, որացող մարդիկ են, 170 որացող են, 30 ագա ադալ տունկոք պաղտիտ կամ գտնած կամ չես գտնա։ Ներողություն ես տուրիստներով հետ աշխատած եմ բادرազմի ընթացքին, արդեն ինչ եղավն է բادرազմին իմացվա, պրոբը ինչ է ոսկին, օրինակ ռուսը ինքը գզալքեր գսեր, որ օրեք ինչ եղավ, սեր հետ ձեզ դրամնիտ ғրգեմ, Չիչանը, որ Չիչան է, Ալմատա բշկեք մարդիկ ամեն իրավոգնից խրգեցին, Հայաստանցին ներողություն, որ հետը գաշխացած կանդարի, առանց թուղթի, առանց մադիդի դավերյա գնես իրեն, եգանք հոստեք սե մեկը Սիրիա դզվին է գդամ, մեկը սե այ մարդ է փողոս չգա, մեկը չեմ գիտեր ինչ, այսինքն մեջերնին գա 170 մարդկության շնորհ չեն գիտեր, մի անդվիր քնած, քալը չեն գիտեր, հոս իմացանք մենք ինչ լարը, մենք մերկով Սիրիա գկային $5,000 մինչև $20,000 մեկ անգամ եկեր, երկու անգամ եկեր, գսենք մարդ է, ետ պիդերտա գաշխադի ու կագոդա, մի անդաց կերտա, ադոր համար է, որ վստահության հարդ չի գաստը, արավել կորզը չի, չեն է երգիրը, թակավորական երգիր է, բայց առաջ նախտին Հայաստանցներ է, որոսը լայն, հիմա Երևանը արավել շատ զարկացած էր, 90-ական թվականին կամ 93-ական թվականին բոլորովին դարբեր է, մարդիկը ոսկյալ ունեին, տրաման ունեին, դուներին հարկան կարգար, բանալ գար, հիմա առաջինը մեկ կամիշնաս կոր, որ մեկում երտած կանի մարդը չունի, երկրորդ վստահություն չի գա, վստահության հարց չի գա։ Back in Syria within the Armenian community, you mentioned you were part of AYF or Scouts. Were there a lot of divisions in the Armenian community there between parties or between like other ways divided? Նշեցիք, որ հալևի մեջ աշխուժ անդամ եղած եք, մյուտենական եղած եք, սեմական եւ այլն, այդ ժամանակները դուք դարբերություն սկացած եք կամ բաժանողություն սկացած եք դարբեր գազམ་ակերպություններով, համայնքի դարբեր հատվածներում մեջ։ Այսինքն մեր համայնքը տաշնակցությունը զադե հնչակը զադե մույսադե, բայց մենք դերնին քոր չունի, գա մեկ իր համայնքին բան է, բայց ամենն էլ հայ է, մեկ բառը հայ է, զադողություն բառ չի գա։ Մաներողություն է, որ չարդ եղավ, սավասի տաշնակի հնչակի ասոր զադմորդ է, ադոր զադմորդ է, չէ հայ գման, ուր որ երտաս հայ գնում, մենք մինչև ստեղ Հայաստանը օգնենք, Ղարաբաղի համար օգնենք Սիրիայից։ Մինչև այսօր Լիբանանի դղակ կա, որ կամ Սիրիայի մասը դղակ կա, որ Ղարաբաղի համար օգնում են։ More in general in Syria as a country, did you notice any political issues before 2011 that were affecting you, any big events? Ես ընդհանրապես արդեն Սուրիայի հետ կապված նախքան բادرազմը որևէ քաղաքական խմորումներ կամ որևէ քաղաքական փոփոխություններ ընդհանուր միջավայրի մեջ սկացիք, որ ձեր կյանքին վրա սկսավաստել, որ գնալ բան դարբեր գլա որ։ Այո, սկացինք որ բادرազմ եղան է, բայց անգա առաջ չէին գսկար։ Կորձերնից կար, վայրիկնից կար, բանագար, քանի որ դուրսեն ու կային գսեին, որ ծեր երգիրը հրաշալի երգիր է, բան է։ Այո, ինքը ճիշտ է, մուսլիմական երգիրի մեջ կապրենք, խարը ժողովրդի մեջ կապրենք, բայց մեզին եղություն դվող չեր եղած։ Հերու քեզ մե 101 բացարիք դեպքեր կբադայի, ամեն դեղար կբադայի այդ բանը։ Այսինքն մենք իբր հայ բոլորին հալեմի մեջ ամեն դեղը ջանցված ենք հային վնաս չեն դար, ուզես հիմա օրինակ ինչպես ոստային ջամպային մինչև Ղարաբաղ կերտած մերկով հալեմեների Դամասկոս կնա, գամբոյ մեկ կնա, արդվա 3-ին 2-ին մեկ է չսերուկ կերտած կոր, պամմագա գոքնեք եզի քյողացին հլա, կաղակացին հլա, դարբերություն չէին գսկար, բայց հիմա ներողություն հերո աստեղեն ամենամոդիկի թալեպի, որ այլած կեղած է կամ քուրդ, մենք հայրուտ մեջ են բացի վստահության հարց չի մնաց։ Քանի հերո աստեղ են ծնող կա ամեն քացերը, ունեցածը գործունեացած է։ Հիմա չես գիտեր այդ մարդ ինչ տեսակ եղած է։ Տերևս մարդիկ կան ինձ մեն լավ են։ Տերևս մարդիկ կա ամենը փոխվավ։ Դարած կա ամենը որդ լեցվավ։ Այքի մեջ
այքի մեջի հերոսեն որ ինչքան բիտ մակրովի որ մակրովի չեմ գնորսել որ ասմարտը թեր առաջվա մարտն է նույնը չէ քանի ընտանիքը գործունեություն երեխան գործունեություն աբական գործունեություն չեմ գնար իմացել որ եղած է But ժամանակ կուզե դարիներ կուզե բան կուզե արդեն չեմ կարա մի բան ասել When Բայց հիմա ցանոթներ, բարեկամներ ունենք, այսինքն քուրդը լայլած կլատեր մինչև մագա բունին կերին, լավ մարդիկ են, բայց մնացած ինչ են, չեմ կարող ասել, չգիտեմ։ Հարցնում են հետաքրքրում եմ ես մով, բան պետք է եւ այլն օգնություն կամ իրենց բան պետք է մենք օգնենք, ան տեսակետը։ Դա ոչ մարդիկ։ when did you first start noticing the war coming in 2011? What was changing for you? 11-ին վերջ երբ եւ ինչ զգացիք որ կփոխվի գոր եւ ձեր կյանքին գաստել որ բادرազմի քալուն հետ 2011-ին վերջ արդեն բادرազմը 2011-ին արդեն սկսկացվեր որ Դամասկոսի կողմերը գլար գոր խնդիրներ դարահայ կողմեն սկսվավ ուրեմն շատ մեծամաս ժողովուրդը չեր սպասել ասպատերազմը չեր հուսար ինչպես եղավ ինչ դարձավ ինչև այսօրս մարդկանց խելքին չվարգում որ որտեղից սկսավ ինչից սկսավ քեդինին դագերը փորել են ատտվականներուն ուրեմն նախակահությունն իրենց զինվորական բանակեն գաբակցության բամը եղած է դերզորի կողմեն կամ դարային ատխնդիրին վրան ամեն անգամեն սկսավ մենք ալ հույս ունենք որ ասենք մեկ քանի ամիս է այսինքն իդ շտկվի Ani որ Սիրիայի բեդությունը ուզոր երկիր է, զորավոր երկիր է։ Մենք գազ ասիջան չգարձեցինք որ լա մեր երկիրը։ Արդեն երբ որ քիտնագիցներում սկսան զարներ ու 2012-ին համարի ասամիսներ են օգոստոս ապրիլին սկսան մենք քիտնական մարտոց ծագին, մեծ pedagogan մարտոց ծագին, քաղաքի մեջ կփախցնեն, բան գնային, արդեն սկսավ դարածվիլ Գիշեր ու ծորեք մի անգամից քաղաքի մեջ եղան արևի մեջ։ When did you first feel like maybe you had to leave Aleppo and go to another place? երբ արդեն զգացիք որ պետք է արդեն հալեբը ցկեք եւ ուրիշ տեղ մի երթակ Հալեբը ցկեն ստիպված է եղածքեց ինձ փախցուցին քանի որ չփախցնեին ես նորեն չի եկար Փախցուցինն է ստիպված ոս եկան քանի ամիսվա Հայաստան կան իդ կդառնանք նայինք ինչ կլա Մինչև քերիենց կանադա կմնան հայդունին հետ խոյցանք մեզ սա որ ցե պասպորտ պամը մի հանեք անցնակին հայկականի մենք ցեր թուղթերը գնենք կանադա գոկանք մենք ասենք չէ մի քանի ամսից Սիրիա դերտան ինչ պիտենք եկանք աստեղ ալ մնացինք ունեցած զար գործունեություն ավելի ուրիշ խնդիրներ ալեղա մեր հետ ըստ իբազոս մնացինք հիմա Սիրիա շտկվի Սիրիա գերտանք նայինք ինչ կրնան գնել մի բան ծախել կամ մի բան մագան բան մթողել կամ հոս վերադառնան կամ թեպի Եվրոպա քանի հոս բստիկներուն աբակա չի զավակը գործոններ էստե ոչ տուն գրնաս զավակի դոկնել ոչ զավակը գրնա քեզ օգնել եթե հասկացության մեջ մնանք So the reason Չնա Երևանը շատ լավ երկիր է ամեն տեսակետով ամեն բան որ լավ է քոր չի Մենք ալ Փախստան եկած ենք այսինքն Ինքը Հայաստանցին որ դում դեղ ունի, ամեն բան ունի, չեմ գրել լսած եք, լսած չեք, օրական 100 հոգի Ռուսաստան գերտա աշխատել։ Ինձ շատ առաջարկ եկա Ռուսաստանեն, ամեն ծանոթներս ունեմ, պիտի գործ Կրասնոդար, Սոչի եւ այլն։ Ես չկացեցի, որ մեր հայրենիք եցած դեղ ես Ռուսաստան երտամ ինչն։ Բայց հիմա չես գիտեր որ ինչ պիտի անես։ Գործնված վիճակի մեջ ես բարակային։ Բայց ներողություն մենք ասենք մեր հայրենիքի մեջ կորս մգնես աշխատից Եվրոպան չչքացինք մեր հայացքը մանավանդ Հալեբի հայացքը Սիրիայի աշխատասեր են ստեղծող են մենք չուզեցինք որ երտանք ողորմություն խնդրել Եվրոպայի թուրերը կամ կամպեր գսեն ինչ գիտեմ ինչ գսեն մենք աշխատենք մեր ջագդի քրդինքով բան մանենք եկանք ոս հոնեստանցից ալ գործունեություն կենի շատ մարդիկ Ուսին երա լավ է որ մենք Երևան չմնացինք իրենցպես չդարձանք ճիշտ է Թրամփ տապեցին հասան ընդեղ բայց մեզ մե լավ գաբրին գոր ամեն տեսակետով մենք ոստեղ ամեն տեսակետով չես կրնար գոր ապրել ունեցած դար գործունեություն
Osmartik կա չաշխատիր, ինձ մեկ էզ մե լավ գաբրի, ոչ հարգային ունի, ոչ ասի ունի, ոչ ադի ունի։ Էյպր մեր Սիրիայի համարան, խանութը դվարձք, դունը դվարձք, ամեն դեղերը հարգային մար, չես հասցրել, որ չի ստացվում։ Մենք գիտենք, որ Երևան անկորձություն են, քանի ես շատ կացած եկած եմ, բայց ասնած ջան չի գիտեր։ Վերջը մենք եկան գսինք, որ մեր հայրենիքն է, Սիրիան գշտկվի, փամման ստեղ գունենաս, փամման դեղ գունենաս, մոդիկ է գերտած կուկաս։ Եկա ես սկիզբը առաջին դարին երբ որ եկա, այսինքն Թունիսուսային փողոցը գաբրից կորք երթած քյուղը ապրից, ատ սևի արեցի, քացի քյուղը ապրեցա արդաշատ Հայկեստան քյուղը։ Ասինք որ մոդիկ է 20-25 րոպե, քանի խորվիրաբեն չասած արդաշատ քաղաքը արդաշատից առաջ 3-27 կիլոմետր համացայնեցանք, ասինք քյուղի մեջ դաչայի պես, փնագարանի պես դում մոնենանք։ Գրսա հասկացան, չէ։ Ելավ քյուղաբեդը ուրեմն նոր մանգաբարդեց շիներեն, նոր մանգաբարդեց, հիմ մանգաբարդեցը գա 10 տարին ավելի քոց է, այսինքն 2013-ին առաջ 10 տարին ավելի քոց է, վաճառքի տրած են, թերթերով մեջ արքարած է, քյուղաբեդը սա, որ ջորջի գսավ թունի պրսիրիայ, կեզի լավություն գուզեմ գորոնել, աս դարացկը $20,000 է, Երևանցին ծախելով, թունի պրսիրիայ կեզ $12,000 գծախել, Ելան գարին մեզի խապեցին այսօր 5 տարի է, ունեցած սան ամենը տրի, ադոր համար չկավոր է ասորերուն ասան, ունեցածին սա ամենը տրինք, մինչև այսօրը սեպանաշնորքը մեր անունին չլա, է պլոր ովին ուսա տապվեցա։ Այսինքն այլացքը, որ այլացք է, մուսլիման է, քուրդ է, եզդի է գսել, ասպանը չեղավ էդս ինչ որ Երևանի մեջ է։ Just to go back a little bit, what year did you leave Syria for good? Որ տվականին Սուրիան ելակ։ 2012 Can you explain, I know you said you were kidnapped, how you were able to get out of the country? Can you explain that? Նշեցիք, որ ձեզի բաղցուցին գնակ պատմել, ինչպես եղավ, որ ազատվեցաք, ինչպես եղավ, որ երկրեն ելակ։ Մեզի փախցուցին արդուգանու խելած է, որը զադիկ էր, իրենց մենտ զադիկը, որ մեկ ամիս վերջ կլա։ Զադիկին երորդ օրն էր, ելա մեր դունին կովերը սուպերմարկետ կա, մարկետ, որ հաց արնեմ, ավտո գեցած էր, ինձ իսավ անցնակիրը ծույս տուր, պետական ֆորմա հակած էր։ Եսի որ մնասի պետական մարդ, եսի չունիմ անցնակիրս և այլն։ Երերսավ դունը դերտամարն է, անցնակիր կոմետ ծույս տաս, արդեն ավտոմատ կաշեց ետև ամեն մասկիներով նստած էին, ատ սևիդակ պաղցուցին։ Պաղցին ազազի ճամպանդեղը մգա դարին, մասկես պակ, սկսան մենց կոմարներով, այն ադեն հարևանները դեսան ընդեղի ծանոտներս, որ ինձի կդանին, որ ետև են ոտոյով եկեր են պաներեր են, հերուներ են, որ չսկացվի, սկացեն են մարդ կդամ, պարեգամ տրամ տրվինք երանք։ Իրենց $100,000 պատսին պերանին, $35,000 դվինք ենանք։ Ունեցածից արդեն սկսանք տնելու։ Ֆաբրիկները ակին փող արնելիք էինք, փող ավակելիք էինք, քանի գործ կաշխատենք շնորհքով, ամեն ունեցածից արգորսնցին, սկսանք ելալ ուզեմ չուզեմ։ Քանի անգերաչար պաղցեն ուզեցին, չգրցան պաղցեն, երկրորդ անգամ պաղցուցին։ I'm so sorry that happened, but I'm so glad that you're okay. Խուրը լսել, որ կան պաղցուցին ձեզի, բայց ուրախ ենք, որ ազատվեցեք։ How were you able to come from Syria to Armenia? What was the traveling like? Ինչպես եկեք Սուրիային Հայաստան, ինչ Օտանավոր, չափով։ սամալյոտ կար թեր այն ադենը, թերը 2 ամիս վերջ պաղվեցա ճանապարհը։ Նորմալ էր, անգե մեկ 2 ամիս վերջ չպացվա, բայց արդեն ճանապարհներ էր վաստեղը միջով օտագան աստինատ կդեսնայր մերելները, փաները, դժվար էր։ Սկիզբը մեր դունին կողման, երբ արդեն մի անգամ են սկսավն է, 9-րդ ամսում մեր դունի շրջանն պետական դեղեր գային, սկսան ընդեղները գրագոցներ, պանանել, մեր դունի ներքև են գիշնային, գելլային, սկսվեց արդեն։ Now here in Armenia, I know you said that there's a lot of economic problems and finding a job is hard. Was there any way you've been able to make a home or community for yourself here and your family? Ճիշտ է նշեցիք, որ
դժվարություններ կան Հայաստանի մեջ տնտեսական հատկապես գործի առումով եւ մյուս խնդիրները, որ ունեցաք, բայց դուք կարողություն ունեցաք կամ հնարավորություն ունեցաք կոնեցիզի համար եւ ձեր ընտանիքին համար շրջապատ ստեղծել բարեկամներու եւ Բարեկամ բան դրիվ գա, բայց անախ մեկ բան է, որ քորջ չի գա, այսինքն չի ստացվում, ես չէ բոլորը 190 վարու, որ գուզես կարաս հարցնել, չես կարում, օրինակ, մեղազո ամիսներ գլնան բայման գարիք ունենաս, որ մեկը թիմացինըտ կեզի օգնի, մենք Սիրիա չէինք բաժված, ոչ վարկ վերցնել, ոչ ասի, ոչ ադի, ես չէի գիտեր, ոս ամեն բանի թուրերը սորվեցանք, այդ չի ստացվում, այսինքն ինչքան բիդ աշխատին, որ ես դունիս վարձ կդամ, կամ դերիս վարձ կգդամ, կամ ուդեմ, խմեմ, ապրիմ, ձախսը շատ է, շահը քիչ է, օրինակ ոստեղ դունի ձախսը չլան է դունի վարձ կդ, գիտես որ դունի վարձ մը չունիմ, դունիտ մեջը ինչ որ ուդես մեկի չարսներ, ինչ կարաս ուդես, ինչես ուդես կոր, օժար է ժողովուրդ այդ պայմանը, բայց դունի վարձ կմեջ կգդրեք որ, հիմա արդեն շատ մարդիկ կծկեն գիշնան գորում, երտա որ Եվրոպա, Կանադա, ունեցած ինչպես լա գծախեք որ երտա բողորմության տուրեր այդ կողմերը, գիտեք որ ապակա ունի, ոստեղ մենք 5 տարի եստեղ ունեցած նիսար գործունցինք, ամեն պանադրինք պան մը չհասկծանք, այսինքն օրին մեկը ապակային ես ոչ կրնամ զավագի սոքնել, ոչ զավագս կրնա ինձ օգնել, հիմա չես կրնար որ լրիվ դեսակետով, աշխատանքով Պան մը անես երեխայիդ համար, մի պան գդրդում ես 4 պան, որ մի պան անես, ընդհանրապես բոլորը ոչ թե մի անես, ես շատ կսիրեմ Երևանը, շատ կսիրեմ Հայաստանը, ամեն պանը լավ է, բայց քորդ չի գա, մենք ներողություն բարձով դուն գաբրենք, որ ասպաժագի ինձի չէ, ստեղծելու համար շատ դժվար է, ստեղծես թրամ շահիս, որ անես, բայց ուրիշ երկերներում մեջ Գերտան որ ներողություն, ողորմության, այսինքն օգնությունով եւ իրենց աշխատանքով կգազմեք որ մարդիկ կա ես գիտեմ 3 տարի է դուրսն են Հայաստան եկավ բդույդի ետ ցկեց ետ քնած մենք ոստերեն լիբանան չենք կնար երթան 140 ժողովրդին պասպորտները վերջացրել Սիրիականը փող չունի որ նորոգի քանի որ չստացվիր որ Ներողություն ես Սիրիա մեկ աշխատանքովս, իմ կորձովս, ծնողքիս կնայի, իմ ընտանիքիս կնայի ու կույրիկիս կոգնի, մույս կույրիկիս։ Աստեղ մենք 4 հոգի ենք, 2 հատ երեխա ունի մարդու գնիկ, չեմ գնալ է 4-երնից ապրինք։ Չեն է Հայաստանը շատ ավոր երկիր է, նորեն գսեմ ներողություն, ինչպես էր ծեր աննու, հագով աղբար, Հայաստանը շատ ավոր է, ամեն դեսակետը, բայց ոստեղ Հայաստանցին, բնիկ Հայաստանցին, որ ամեն բան ունի, կպախի գոր։ Մենք որ բիտ պախինք, քերեզմանը կփորենք որ մեջ պախինք։ Ծուրունս իմ շիդա գխոսը։ Չի ստացվեր է։ Այսինքն այո ես իմ ընտանիքիս կհամոզեմ որ մնանք բանանենք։ Հիմա ստիպված է թե ցերկս անցնի ինձ մեկը բարերար մի Եվրոպա դանիսի ախպեր ջամիան փոսը փորե գիտեմ որ բզդիկներս ամեն դեսագեդան վիդեո գաբրին Հիմա գքալեմ, գծկեմ գկալեմ մծած ամենը։ Մանավանդ ներողություն ագոպ աղբար, ասխանտիրը որ եղավ, ասկան, օրինակ Սիրիա, բադերազմեն պախերեմ, անցրևեն պաղաուս գարգուդի պրնաբա։ Ինձ էլ եկաս այսօր կյուղաբետմը, փողոցեն չեմ արած, ես քովը դեգած եմ, հայտնի տուն երկո եկած ես կրասենյագունից կյուղաբետ ես, եթե խապնվան ես ինչ ապրիմ ոստեղ։ Ներողություն հիմա պաստապամը կտնամ, Առաջ կար հիմա չկա, օրինակ Սվեդը լա, Գերմանիա լա, Ամերիկա լա, ուրիշ բանով ինձի դանի ինտեղ հասցնե, սե որ ախպերս հոնաստեն հետ վերջինց ամեն ամիս ունեցածը 300 ինձի բիդաս կդամ, կամ որ Սիրիան դզվի ծախեմ իրեն դամ, որ միան գիտեմ որ երեխաս գաբրի որ շնորհքով զազին բես, ճիշտ է մենք Սիրիա չկավորություն անցուցել եմ, բայց ոստեղ չկավորությունն է Բանմանեմ որ միան ես երեխայինորս պրգեմ, ես գյանքս շատ վայլեր եմ, ամեն դեսագետով, անշուշ չկավորութեն ես վեր, չկավորութեն ես առաջ չէ, վայլեր եմ, գուզեմ այդ երեխաներոս իմ ապրած գյանքիս քարորդ գյանքը ծույս տալ, ոստեղ չես կնար բանմանեմ,
Մենք ոչ վարկ գիտենք, ոչ բան գիտենք, հոս եկանք վարկ արվերծուցինք։ Հիմա ամենամից վարկդ մտած, ասի մտած, ադի մտած չստացվեր, որ հիմա օրինակ Եվրոպայի մեջ 5 տարվա մեջ աշխատանքի մեջ վարկ վերցուր, վարկը դալգամարես, փամը կքննես, ազբնակը կքննես։ Բայց մենք 5 տարի է հոսենք, վարկ վերցրել ենք, երու քեզ մե էշերով ես կաշխատինք, որ արդինք մը չկա, օգնականներ են, գանք մը դեղեր գոքնեն, որ օրինակ պաշար է, բան չկա ասելիք, վարձկերնին գադար, չստացվիր որ, բայց Եվրոպայի մեջ մարդիկ կա, քացին 1 տարվա մեջ ձնողքին տրամ գրգեց։ Ես հոս 5 տարվա մեջ պասպորմը չեմ գնար անել, մոբայլը չեմ գնար է փոխել։ Ինչ է, ես ինչ տեսակ ապրեմ հոս։ One last question. Thank you for sharing all of this. If there is something that you think would help Armenia and help the situation here, what do you think that would be? Մերսի շատ որ կիսվեցաք մեր հետ։ Եթե գապում որ ձեր միտքը անցնի որ կրնա օգնել ասվի իրավիճակեն դուրս գալ հայության ընդհանրության ընդհանրության։ Մենք այսինքն ոստեղ չստացվիր որ։ Հեչ բոլորովին ներողություն ապակա չկա, մերած է։ Ես գսեմ որ իմ օրինակ դղած 14 տարեկան է, ապակա չկա, ես ինչ պիտի աշխատեմ որ ոստեղ ես ինձ ապրեցնեմ քոնե դղային փույն մսարկես, չես կդար սարք։ Երեխանին կնորեն չկնար սարքել։ Ես կորսնված եմ, ուզե ճուզե կորսնված վիճակի մեջ է, չէ, ես ոս անանար է ապրես, երտամ փամպուշտին դակ ապրի, մերնի մոնդե ոստեն լավ է։ Լալիքը ադի է վերջը, ճիշտ է, հիմա ես 5 տարի է ոս եմ, չաշխատիմ նեգսես որ ագոպ Ջորջիկը չաշխատիմ։ Օրենի եկած եմ աշխատած եմ, այսինքն մեկ շաբաթ կխնդած 3 շաբաթ կնստես։ Այդ 3 շաբաթի արդեն չի կոծեր որ մեկ շաբթվա աշխատած։ Մենք կուզենք որ մեզի եթե նորենս իբարերար մալա օրինակ Եվրոպա երթամ կամ դեմ այսինքն փող չունեմ երթամոն աշխատիմ այդ ճամփո ծախսը ամեն ամիս տամ ուրիշներ ինչպես որ Լիբանանի ճամփով կացին պաստապանի միջոցով բան ուսի չեմ գնալ բան գիտես որ ունա բակագա ամմագա ես գիտեմ մարդիկ պաստապանի միջոցով կացին 3 ընտանիք ամեն բարկերնին կոծեցին իջավ Լիբանան դղան ամուսնացուց յետելա 3 տարվա մեջ մենք 5 տարի է բնակվում չունենք ապրած կյանքս ինչ է ոստեղ չէ երտամ Սիրիամի անգամ եմ վերջանամ մենք կուզենք հայությունը ասում են ինձ համար չէ բոլոր հայությունը Սիրիայի հայությունը մի նայել գսեն լավ է այո գաբրին որ գասնի կաֆեին արջև կնգարվի բամա գնա բան ինչ ասի վրա բաները բայց աբրուս չի ասի աբակա չէ այո գաբրիս կոր բայց ոչ աբակագա ոչ բամագա հավայի աբրածի պես ադ գներեք No, but thank you for sharing. It was so important that you said this, and we learned a lot, and we're very glad we did this. Спасибо большое. Спасибо. Я по-русски знаю хорошо. It was so good.